Ամեն ինչ, այս ամենը։ Ես կարամ ասեմ մի բան, մարդիկ փոխվում են, բայց իտոգում էլի ոչ մի բան։ Ներսում իրանց ոչ մի փոփոխություն չկա։ Մարդ ոնց ծնվել ա, տենց էլ էս աշխարհից կեթա ու էթում ա։ Ամեն վախտ, ամեն օր ես տենում եմ լիքը մարդկանց իրարից չտարբերվող, ես հոգնել եմ այդ ամեն ինչից, որտևից վաղուց կուշտ եմ այդ ձևի մարդկանցից, որոնց ես անվանում եմ Xerox, copy paste, զոմբի, բարան, զավածկոյ կամ էլ գեղձի, ոնց դուք ուզում եք, ոնց ձեզ հարմար ա, դուք վիրավորվում եք, իսկ իմ համար մեկ արդեն սպառվել եք դուք իմ համար։ Դուք ապրում եք զուտ ուտելու, բամբասելու համար, ես զզվում եմ ձեր նմաններից կիլոմետրով, աբիժնիկի ու նախանձի հոտ ա փչում ձեր վրից։ Նույն բանը այսօր ու նույն բանը վաղը, դուք անում եք ամեն ինչ, ինչը միապաղաղ ա, ինչը որ համեստ ա, դաժե թե չեք ջոգում այդ բառի իմաստը, էդի փաստ ա, դավայ ժեստ ա, որ հարևանները չասեն հանկարծ էսի էն ա, էլի էս ա, հանկարծ ոչ մեկ աչքի չընկնի, հանկարծ ինչ-որ մեկը մի նոր բան չանի, պրոստը դուք հոգնել եք ինքներդ ձեզնից, դուք ամեն օր փախտում եք ու փդում եք ներսից, ոչ մենակ դուք եք փդում, այդ ձեր դառը դեմքերով կողքիններին էլ եք փդցնում, ու տենց։